Հիշում էր Ավետիք Իսահակյանի խորհուրդը։ Առհասարակ Ավետիք Իսահակյանը շատ հոգատար է եղել իր նկատմամբ հատկապես, որովհետև բանաստեղծական այն թաքուն բռնկումները են, որ ինքը կարող էր անել, էլի եմ ասում, առանց հոխորտանքների, առանց ցուցադրական ժեստերի, բանաստեղծություն, առանց չափազանցությունների։ Մի օր ինձ ասեց, Իսահակյանը ինձ ասում էր, գրի, սրանք ինչ որ կուզեն, գրի, որպեսզի կարողանաս գրել այն քո բանաստեղծությունը իրենց ուզածը արա։ Եթե արել է Համո Սահյանը այս բաները, թույլտվությունը եղել է վարպետից։